11 թվականի կարևոր միջոցառումներ ձեզ պետք է նշեմ հիմնակողային պատվաստումների ներդրման գնահատումը։ Եթե հիշում եք, 2014 թվականին մեր ազգային օրացույցը համալրվեց մեկ նոր պատվաստանյութով հիմնակողային վարակների դեմ։ Մի փոքր հիշեցնեմ, թե դրանք հիմնակողային վարակները որոնք էին և որոնց դեռ պետք է աշխատել պատվաստանյութը։ Ունենք ծանր հիվանդություններ, կարող են առաջացնել ինչպես ծանր, այնպես էլ թե հիվանդություններ։ Ծանր հիվանդությունները սարսափելի ուղեղի թաղանթի բորբոքումներ կամ մենինգիտները բժշկական տերմինոլոգիայով, թոքաբորբերը, այի մի արդեն սեզոնը սկսվում ու շնչառական վիրուսային վարակների և հեմակոկարիների հիմնականում ակտիվանում են, այդ վարակը ակտիվանում է սուր շնչառական վիրուսային վարակների գրոհից հետո։ Ծանր վարակներից արյան վարակումը կամ սեպսիսը բակտերիան։ Այս ծանր հիմնակոկային հիմնականում են խնդիրը երեք այս հիվանդությունների կանխարգելման ներուված, կամ նաև թեթև հիվանդություններ, որ բավականին տարածված են, հիմնականում երեխաների մոտ հանդիպում է միջին ականջի բորբոքումը կամ օտիտները։ Մեր խնդիրն էր վերահսկել հիմնականում այս չորս հիվանդությունները։ Այսօր գնահատում ենք իրականացնում, դեռ չի ավարտվել գործընթացը, դեռ վերջնական հաշվետվություն ունենք, բայց նախնական տվյալներով պատվաստումները ներդրվել են շատ սահուն և բոլորի կողմից, և բուժաշխատողների և բնակչության կողմից միանշանակ ընկալվել։ Մենք չունենք հրաժարումներ հենց կոնկրետ հիմնակոկային պատվաստումներից, եթե հրաժարվում է ծնով, ապա բոլոր պատվաստումներից է հրաժարվում։ Եվ բուն գործընթացի պատվաստումների գործընթացի վրա բավականին դրական ազդեցություն է ունեցել ներդրումը, նկատի ունեմ ոչ միայն հիմնակոկային պատվաստումների ընդգրկվածության ցուցանիշներ աճել վերջին տարվա ընթացքում, ոչ 2% ցուցանիշը բարելավել է, որ ձեզ համար պատկերացվում, որ դուք ունենաք, թե ինչ է նշանակում 2% բարելավում, ասեմ, որ մեր երեխաները 90%-ը ամբողջովին իրենց պատվաստումների տարիքին համապատասխան ստանում են։ 90%-ից այն կողմ անգամ 1% բարելավումը դա բավականին ջանքեր է պահանջում և բավական աշխատանք է պահանջում, իսկ 2%-ը մեր համար, մասնագետների համար, իսկապես դա շատ բարեհաջող բարելավում է։ Ինչ վերաբերում է հիվանդությունների վերահսկմանը, մենք դեռ հաշվետվությունները պետք է ամփոփենք, բայց բուժ աշխատողների կարծիքով թոքաբորբերը հիմնական որոշները գտնում են, որ ըստ այսպիսի հարցման մեջ գնահատման գործընթացում կան նաև հարցումներ, հարցում են բուժ աշխատողներին և ծնողներին, ինչ կարծիք և մտահոգություններ և ինչ դիտարկում ունեն։ Բուժ աշխատողների հիմնական դիտարկումը, որ միջին ականջի բորբոքումները բավականին միջացել են մեկ տարվա կտրվածքով, իսկ թվական տվյալները ես ավելի շուտ հետագայում, երբ որ ունենանք մամուլի հաղորդանություններ կամ ելույթներ, մենք ավելի շուտ այդ թվային տեսքով այդ կներկայացնեն։ Թոքաբորբերն են բավականին այսպես կրճատվել։ Պետք է ասեմ, որ պատվաստումները մինչև մեկ տարեկան երեխաների համար էին նախատեսված, բայց մեծերը ևս իր մեծահասակ բնակչությունը ևս հիվանդանում է այս հիվանդության և բոլորով իմ նոր դեպքեր ձեզ ներկայացնում 2 օր առաջ, ավելի շուտ 1 շաբաթ առաջ մենք ունեցանք հիմնակոկային վարակից ուղեղի թաղանթի բորբոքում 15 տարեկան աղջիկա մոտ, որը բավականին ծանր տարավ և այդպես էլ դուրս չեկավ այդ վիճակից, ցավում եմ շատ, բայց այդ տարիքը ենթակա չէր պատվաստումներին, մենք այսպես միանշանակ բոլոր տարիքային խմբերին չէ կանոն պատվաստումներ, ավելի շատ խոսել են մինչև 5 տարեկան երեխաները, այդ է պատճառը, որ ուրացություն հենց նախատեսված է մինչև 5 տարեկան երեխաները։ Ուղղակի ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենինգիտները հիմնակոկային վարակներից առաջացած բավականին ծանր ընթացքում են, բավականին ծանր, անգամ եթե ժամանակին հայտնաբերվում է, ժամանակին բուժօգնության դիմում է հիվանդը ծնողը, բոլոր դեպքերում և նույնիսկ բարձր զգայունությամբ տեղափոխվող անտիբիոտիկներ իրականում են, բոլոր դեպքերում 25% մարդկանց մոտ անձանց մոտ մնում է կայուն հաշմանդամություն, իսկ 50%-ը կարող է ավարտվել մահվան երկրորդ, որը եղավ և 15 տարեկան աշխատող։ Այսքան հիմնակոկայինի մասին, ասեմ նաև, որ առաջիկայում ենք ունենք լուրջ աշխատանքներ, իմ
հիմնականում նախատեսվում է հզոր թափով բարելավել մեր սառցային շղթա պատվաստանների պահպանման, արդեն հարաբերություններ կրել են բոլոր մարզային մակարդակների համար սահմանասենյակներ և առաջիկայում դրանց տեղադրման աշխատանքները իրականացվեն, իսկ բոլոր ուշ հաստատությունները կհագեցվեն ջերմային մոնիտորինգի էլեկտրոնային համակարգով։ Նախկինում դա արվում էր մարդու կողմից, այսինքն ջերմաչափերը սահմանում տեղադրված, ուժ աշխատողը նայում էր առավոտյան և երկուան գրանցում էր, որպեսի մարդկային գործոնը բացառեն և ջերմային ռեժիմը նորմալ մակարդակի հսկողություն սահմանվի, այդ էլեկտրոնային սարքի է ձեռքեր բերվել և որոնք ուժ հաստատություններում կտեղադրվեն։ Դրան հաջորդիվ ուժ աշխատողները դասընթաց կանցնեն, ինչպես դա հսկողություն իրականացնեն, ինչպես համորդեն տվյալները և հսկող մարմինները ինչպես պետք է հսկողությունը կազմակերպեն։ Երկու տարվա ծրագրում մենք շատ լուրջ միջոցառում ունենք, ինակտիվացված պոլիոմելիտի պատվաստանյութի ներդնումներով, աշխարհը գնում է առաջ և Հայաստանը աշխարհի մի մասն է, ամբողջ աշխարհում արդեն ինակտիվացված բոլոր երկրները պետք է իրականացնեն ինակտիվացված պոլիոմելիտի պատվաստաններ, իսկ վերանային վերանի միջոցով կապեցվող այլ պաթիլներ աշճանաբար պետք է դուրս գան։ Մենք ևս միացել ենք այդ նախաձեռնությանը, որ անկեղծ լինեմ, մենք առընդհատ չունենք, պետք է անպայման միանային, որովհետև դարձյալ դա գլոբալ քաղաքականություն է և այդ գլոբալ քաղաքականությունը պետք է նաև Հայաստանում իրականացվել։ Տարբերություն կբացատրեք, խնդրում եմ բերանի կաթիլային։ Այո, ես կբացատրեմ, բերանային օգտագործում պատվաստանը ու կենթանի պատվաստանը։ Կենթանի պատվաստանի մեջ մտնում ենք երեք շտամներ, կենթանում թուլացված, որպիսի ինչ չվախենակ ձեր դեմքի արտահայտությունից հասկացա, որ վախեցա, թուլացված, այսինքն նա երբեք հիվանդություն չի առաջացնում, բայց երեք այդ շտամներից երկուսը ամբողջ աշխարհում այլևս չի գրանցվում, կան տեղեր, որտեղ դեռևս պոլիոմելիտ հիվանդությունը չի վերացել, Հայաստանում 95 թվականի դեպքեր չեն վերացվում, բայց ցանկացած պահին կարող են դա բերովի դեպքեր, ինչպես կարմրուկը ես նկարագրեցի, բերովի դեպքեր լինեն և դա այն տարածում ընդունեն։ Այդ է պատճառը, որ եթե պատվաստանյութը փոխվում է, այսինքն երկրորդ շտամը այլևս չի լինելու, մենք պետք է ապահովենք երեխաների պաշտպանությունը նաև նրա նկատմամբ, որտեղ նա դեռևս չի վերացել։ Ինակտիվացված պոլիոմելիտի պատվաստանյութը բոլոր շտամների դեմ պաշտպանություն ապահովում է։ Եթե բերանային աստիճանաբար դուրս գա, մենք պետք է ապահովենք նաև ամբողջական պաշտպանություն։ Սա է պատճառը, որ պետք է ներդնենք այդ պատվաստանյութը, որ մեր երեխաները ապահովված լինեն։ Հարցեր, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ուս է հակյանից կա ասոր վիճակագրություն, թե պատվաստումներից հետո իսկապես վիճակագրությունը ունենք հատուկ հաշվետվական ձև, վարչական վիճակագրական հաշվետվական ձև, որտեղ ներկայացվում են թվային բոլոր և տեղային ռեակցիաները և ընդհանուր ռեակցիաները, բոլորը, մենք այդ մոնիտորինգը իրականացնում ենք, բայց կան նաև շտաբ հաղորդումներ, այն դեպքերը, որոնք սպասվող չեն, և հաղորդման ենթակա են բարձր ջերմություն, ալերգիկ ռեակցիա, կամ այլ անսովոր ռեակցիա, որը պատվաստումից հետո է առաջանում և այն ենթակա է հետաքննության։ Բոլոր այդ դեպքերը շտաբ հաղորդման, ուրեմն սկզբում հեռախոսով հաղորդվում է մակարդակներով և դրանից հետո դարձյալ գոյությունի հաստատված ձևաչափ, այդ ձևաչափը 24 ժամվա ընթացքում կենտրոնական մակարդակի հասնում։ Եվ համապատասխանորեն կատարվում է հետաքննություն, ոչ թե տեղային ռեակցիաների և սպասվող ռեակցիաների, այլ անսպասելի ռեակցիաների։ Ասեմ, որ 2015 թվականի ընթացքում մենք անսպասելի ռեակցիաներ չենք ունեցել, բոլորը ռեակցիաները սպասվող են եղել, հիմնականում ջերմային ռեակցիաները։ Ջերմային ռեակցիաները, գիտեք ինչ, մեր բնակչությունը շատ զգում է,
այսպես է կարգը, եթե 38.5-ից բարձրանում է, այդ դեպքում նոր հաղորդման ենթակա է, բայց մինչև 38.5-ը հաղորդման ենթակա չէ, դա սպասվող ռեակցիա է, բայց մամաների սովորաբար 38 հաշճարի դեպքում անգամ տանում են հուշահաստատություն, իսկ հուշահաստատությունը հիվանդանոցներին կապի ունեն, նրանք հրահանգված են, որ ցավ կացած պատվաստման հետ կապված դեպք, եթե հոսպիտալացվում է, անպայման մեզ պետք է հաղորդել. Այդ հաղորդված դեպքերը հիմնականում այդ դեպքերն են։ Շատ բարձր ջերմություն ունեցել են հազվադեպ, 7 դեպքի ձևով, որոնք մեկ օրվա ընթացքում տեղում հենց ուժօգնությունը ստանալուց հետո չեն շարունակի հոսպիտալացումը, նույն օրվա մեջ նորից տուն են գնացել։ Սերժ Չերծանյանի մասին կասեք, կոչվում են, եւ ինչու Հայաստան չի պատրաստվում։ Ասեմ, ինչքան դեպքեր վերանցել է ստանալ։ Ձեզ թվային տվյալներ չեմ կարող տրամադրել, որտեղ ջրծանեկը ներող չի համարվում կառավարող, այսինքն պատվաստաններով հսկվող հիվանդություն Հայաստանում, ամբողջ աշխարհում այդ դուք ճիշտ եք, ջրծանեկը համարվում է կառավարող հիվանդություն, և նրա դեմ պատվաստանի պատվաստումները իրականացվում են։ Հայաստանում չի իրականացվում։ Ինչու, որովհետև մեր երկիրը վերջի պատվաստանները որ ներդրել է, դա գավի միջազգային կազմակերպության աջակցությամբ է ներդրել, հիշենք հնգավալեն պատվաստումները, ռոտավիրուսային պատվաստումները և նյումակոկային պատվաստումները, սրանք այն հիվանդություններն են, որոնք ուրեմն համարվում են արդեն բոլոր երկրներում գործադրված պատվաստումներ, այսինքն հազվադեպ երկրներ, որ դրանք չունեն։ Իսկ ջրծաղիկը համարվում է համատաբար ավելի նոր պատվաստանին, և ըստ ցանկով եթե գնա, դա նշածս պատվաստումները և հետո նոր ջրծաղիկի։ Ես չեմ շփվում, որ ջրծաղիկը կարող է լուրջ հետևանքներ թողնել և լուրջ բարդություններ առաջացնել, թեև մանկական հիվանդություն է համարվում, բայց ըստ էության ինքը կարող է նաև շատ լուրջ դեպքեր, անգամ մինչև ավան դեպքեր առաջացնել։ Պատճառը միայն սա է, որ այն պատվաստանյութերը, որոնք ավելի վաղ են օգտագործվել և գրեթե բոլոր երկրներում կիրառվում են, կազմակերպության ունի իր քաղաքականությունը, ավելի շատ օգնում է այդ վաղուց կիրառված պատվաստանյութերի ներդրմանը, քան ավելի նոր պատվաստանյութերի։ Բայց ցավոք Հայաստանը այլևս գավի աջակցությունից չի օգտվելու, որովհետև ըստ համաշխարհային բանկի հաշվարկների համարվում է, որ Հայաստանում մեկ շնչին ընկնող եկամուտների չափը շատ ավելի բարձր է, քան գավին ունի այն շեղը, որը կարող է երկրներին օգնել, և Հայաստանը այդ աջակցությունից այլևս չի օգտվելու, և նոր պատվաստանյութեր հավանաբար միայն պետական միջոցների միջոցով պետք է ներդրվեն, իսկ պետական միջոցներն էլ բոլորիս հայտնի է, որ թեպետ իմունական խարգելման ազգային ծրագիրը համարվում է գերակա ծրագիր և պետության կողմից ուշադրության կենտրոնում է, բոլոր պատվաստանյութերը գրեթե ամբողջ ընդունվում է պետական միջոցներով, բայց բոլոր դեպքերում նոր պատվաստանյութ, այն էլ նոր դեռևս այդքան մասսայական կիրառում չունեցող, նկատի ունեմ իր մեկ դոզայի, մեկ դեղաչափի արժեքը բավականին բարձր է միջազգային շուկայում։ Պետությունը ըստ երևույթին չի կարող, թեպետ մենք հաջորդ 5 տարիների ազգային ծրագրում այդ հնարավորությունը մենք ներառել ենք, բայց անկեղծ լինեմ, դա պետք լուրջ վերլուծություն է պահանջում, կայունություն, որպեսզի գիտեք, դա ուղղակի ներդրում չպետք է լինի, դա պետք է նաև կայունություն, պետք է վստահ լինենք, որ պետությունը մեկ անգամ ներդրելուց հետո կշարունակի նաև ֆինանսական միջոցների հատկացումը, ի վիճակի պետք է լինի այդ պահանջող դեղաչափերը ձեռք բերելու, որ երեխաները դուրս չմնան ուղղակի պատվաստումներից, սա է։ Բավականին տարածված է հիվանդությունը, դա երկրորդ դեպքի մարմնի վրա չէ դուրս է տալիս։ Ջրծաղիկը օդակաթին այն վարակ է, և սուր շնչառական վիրուսային բնորոշ բոլոր ախտանիշներին գումարած նաև ցանավորում բշտիկների ձևով։ Իսկ հետքերը չեն ասում, չէ՞, որոշ դեպքերում։ Եթե երկրորդային վարակ միանում է, արդեն երկրորդային թարախապանում և այլը, որոնց միայն առաջացնում, հիգենային պահպանում, երկրորդային բարակներից խուսափում, ժամանակին նաև այդ քսուկների հիմնական շատ արդյունավետ քսուկներ, որոնք քսում են և այդ երեսպիները չեն առաջանում։ Բայց ոչ դեռ մնակելի զիլոնկա է նշանակում, ամենից ծառալին դա է։
Ինչ-որ Չէ, եթե դուք նկատում եք, դա կարելի է ժամանակ դա չէ նկատում եք։ Չէ, բոլոր պատրաստանյութերը նույնն են լինելու։ Մենք առաջիկա 5 տարվա համար ունենք արդեն հաստատում, որ այն գումարը, որը պետք է մեր պատրաստանյութերի ձեռբերման համար պետությունը կապահովի։ Հաստատված միջնաշխատություն ծրագրով։ Կներեք, էլի պատվինիկաներում մանկական շատ հաճախ որոշ տեղեր մասի, ամենտեղ չէ։ Հնարավորություն կա վճարովի պատվաստանյութը գնել։ Ես համաձայն չեմ, չկա այդպիսի պրակտիկա, չկա։ Մեր պոլիկլինիկաներում հաստատ 100%-ով ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ մեր պոլիկլինիկաներում այդ պրակտիկան չկա։ Այսինքն այդ ծնողները երեխաների բանի պատվաստանյութերի համար վճարում են, ընդրում են վճարովի տարբերա, այո, ընդրովի տարբերա։ Ես էլ համաձայն չեմ։ Մասնավոր, մենք ունենք մեկ մասնավոր կլինիկա ամբողջ Հայաստանում։ Եվ կան կլինիկաներ, եւ մեկ հատ չի սովորական պոլիկլինիկա, որտեղ ցնող կարող է ընտրել ինքը վերցնա սովորական անվճարը, թե առանց ինքը քույկա երեխային բացվում։ Որևէ պոլիկլինիկա ինձ ասեք, որ այս պոլիկլինիկան կա վճարովի պատվաստանային ծառայություն։ Նման բան չկա։ Ամբողջ Հայաստանում նույն պատվաստանյութն է, բոլոր պոլիկլինիկաներում ունենք մեկ վճարովի կլինիկա, որտեղ պատվաստանները ազում են, այն էլ այս պահին մեկ պատվաստանյութը տարբեր է, այս պահին այն էլ այս պահին նաև չունի, ինչու, որտեղ ես ավելի քան համոզված եմ, որովհետև այն պատվաստանյութը, որ նախկինում առաջարկվում էր, հեքսավալենտը այլևս չկա, չեն մատակարարում, որտեղ շուկայում, համաշխարհային շուկայում կա խնդիր, այդ պատվաստանյութի անբավարարության խնդիր կա, եւ քիչ քանակությամբ մասնավոր կլինիկան, ասենք, պետք է վերցնել տարվա մեջ ենթադրեն 50 դեղաչափ, 50 դեղաչափը դա արտադրելու չի հետաքրքրում, որ մատակարարի կամ մատակարարին չի հետ ներքին թեկուզ, մատակարարին չի հետաքրքրում, շուկան շատ փոքր է։ Այդ իսկ պատճառով այսօր Հայաստանում բոլոր պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում նոր պատվաստանյութերն են։ Իդեպ ասեմ, որ պատվաստանյութերի որակերի կապված սոցիալական ցանցերում բավականին հարցադրումներ են արվում, և շատերն են անգամ շահարկում են, սխալ կարծիքներ են ինչում, ընդկապան են, ժամկետանց են և այլը։ Պետք է ձեզ ասեմ, որ այս պահին ես ասացի գնահատում ունեմ, չէ, ու անձը փորձագետը զարմացել էր, որ մեր մոտ ազգային պահեստում պատվաստանյութեր արդեն 16 թվականի, 17 թվականի պիտանելության ժամկետով են։ Մենք չունենք, մենք բերում ենք տվյալ տարվա պահանջարկը, բայց պահանջարկը հայտը ներկայացնելուց հաստատ գրում է առնվազն 2 տարվա պիտանելության ժամկետով։ Պիտանելության ժամկետի համար չեն անհրաժեշտանում։ Ես ինքս իմ սեփական փորձից կարող եմ ասել, ես անհրաժեշտ եմ նրանից, որ եթե անվճար է, ես չեմ ստանում, ես նախընտրեցի վճարովին ընտրել, որովհետև ինձ դպարի կլինիկան ասացին, որ ենթադրեն կոպիտ ասած, այն նրա համար ինչի որ ես ինչի համար վճարում եմ, նա ավելի բարձր որակի է, ավելի շատ է ինքը անցել կլինիկալ կամ փորձարարություն, քան նա, որը անվճար է ապրում։ Ինչ որտեղ դուք ճիշտ եք, բայց ոչ թե որակի ապրում, որտեղ որակը երկու պատվաստանյութերի նույնն է, միայն ջերմային ռեակցիաների առաջացումը, չէ՞, միայն տարբերությունը, ոչ թե հետևանք հետագա, բացարձակ որևէ հետևանք չկա, այսքան մեր պատվաստումներ ենք անում։ Բայց մենք չենք Մեր պատվաստումներն այսօր հնգավալենտը, որ օգտագործ, գիտեք ինչ, դա հարց է, ես 100%-ով համոզված եմ, որ իսկապես դա վստահության խնդիր է, մարդիկ ընդհանուր տարբեր բաներից իրենք վստահություն չունեն, հիասթափված են, ու ինչ որ անում է պետությունը, դա առաջին հաշվով բերում է անվստահության, բայց այստեղ
Ուղղակի օրինակ եմ ասում, դուք շատ լավ գիտեք, որ ռուսաց մեր հիմնական բնակչությունը արտագնա գնում է աշխատանքի։ Եվ սովորաբար ընտանիքներին ելես տանում են, ճիշտ է։ Ու տեսեք արձագանքները, ես ունեմ վերաբոր արձագանք։ Հարցում է կատարվել, թե այդ պատվաստանյութերը, որոնք որ ստացել է կոնկրետ այդ երեխան, դա վճարովի արված է, թե չէ։ Մասնավոր, դա պաշտոնական հարցում չի։ Մասնավոր կլինիկա, որտեղ որ տարվել են երեխան, հետագայում պաշտպան, Ռուսաստանը, Մոսկվայը, արդյոք դա վճարովի արված է Հայաստանում, թե չէ, ինչ ասա նշանակում։ Այսինքն այդ պատվաստանյութերը, որոնք դրսում հենց Ռուսաստանի համար, դա վճարովի սեկտորում առաջարկվում, մասնավոր, Հայաստանում անվճար է արվում։ Բարձր, ես ձեզ ինչպես ասեմ, այդ պատվաստանյութերը այն գինը, որ պետությունն առաջարկում, դա իր իրական գինը չի։ Շուկայում դրանք մի 10-15 անգամ ավելի թանկ են, քան այդ հեքսավալենտը, որ դուք ասում եք, չէ։ Հաստատ գիտեմ դրա համար հանից պատմում, մենակ մեկ անգամ չի վճարել, բոլորի համար է վճարել։ Գիտեմ, ես մեկ տեղաչափի արժեքն եմ ասում։ Ես գիտեմ, որ վերջի գինը եղել է, եթե չեմ սխալվում, 30,000 դրամ մեկ տեղաչափ։ Իսկ այդ նույն պատվաստանյութը, երբ որ մենք հետաքրքրվում ենք, մեր պլաններում կար երես ձեռք բերել պատվաստանյութ հեքսավալը, դե բնակչությունը նախընտրում է հեքսավալեն, պետությունը մտածեցինք, որ ավելի լավ այդ ուղղությամբ դնել։ Ու փորձեցինք բանակցություններ բարել եժանգներով ձեռք բերելու համար։ Պետությանը առաջարկեց ընդամենը 20 եվրոյով։ Տեսեք, 20 եվրոյով 30,000 դրամը բավականին, իդեպ այդ 30,000 դրամը հիմի դարել է, եթե չեմ սխալվում, եթե վերջի տվյալներ դարել էր 50,000 դրամ։ Այս այդ 50,000-ի ժամանակ ենք մենք այդ բանակցությունները վարել։ Այսինքն բոլոր դեպքերում պետության դրամադրվող որպես պետություն այլ գինը, շուկայում այլ գինը։ Բայց դարձյալ 20 եվրոյի համար մեր հաշվարկները ցույց տվեց, որ մենք կայուն չենք կարող տարբաղել։ Բերենք ասենք որոշակի ժամանակի համար, հետո երեխաները չունենան պատվաստանյութ, ընդհատում լինի, հետո նորից բերենք, այսպես դա որևէ արդյունավետություն չի ապահովի, որտեղ դա մշտական, շարունակական գործընթաց է, որ երեխաները ինչ-որ ժամանակ չպետք է դուրս մնան պատվաստաններից։ Եվ մյուսը, հա, տարբերությունը ջերմային ռեակցիաների, նայեք տեսեք, ջերմային ռեակցիաները այս ինչ-որ ընկավալենից առաջանում 10% երեխաների մոտ առաջանում, հեքսավալենից առաջանում 1-2, մինչև 5% երեխաների մոտ։ Տարբերությունը ինչու՞ն է, կապույտ հազի կոմպոնենտով դա պայմանավորված։ Հնգավալենտի մոտ նա ամբողջական բջջային, այսինքն 25 անտիգեն կա, բոլոր են անտիգենները, որոնք պետք է ապահովեն նրան լիարժեք պաշտպանության, իսկ հեքսավալենտի մեջ միայն 5-ն է։ Եթե մի մասը, ընդհանրապես 1% ենթադրենք, վերցնենք այդպես, պատվաստում են հեքսավալենտով, դա այդ երեխաների համար ռիսկային է, որտեղ կապույտ հազը դեռևս շրջանառում է, այդ երեխաները 100%-ով իրենք խոցելի են։ Որպեսզի դա չլինի, ամբողջ Հայաստանը պետք է միանգամից անցնի հեքսավալենտին։ Հետո, եթե դուք հեքսավալենտ եք պատվաստել ձեր երեխային, դուք պետք է առնվազն, գիտեք, ձեզ ասել են, որ առնվազն 5 դրվաճակ պետք է ստանաք։ Ահա, չեն ասել։ Այս մասնավորի ու պետականում դուք հեքսավալենտ չեք կարող։ Չէ, նկատի ունեմ վճարովի ծառայությունը պետական բալիկներում է առաջ։ Մի քանի տարի առաջ մի քանի դոզա կարող է ձեռքա բերել ու արել է, բայց հարցի համար բանաբացել, հենց գրկապացել։ Դերացիում, չէ, բոնի, առաքելում, երկրում աշմիավորում, հա, մենք ունեցել ենք 4 կենտրոն։ Ուղղակի դա է, էլի բնակչության։